That sounds rich, my dicky said. My dicky says, Kotzim Chan, or a Tiva Amisa. Ողջույն, ես ծնվել եմ 1988 թվականի հուլիսի 24-ին։ Իսկ ասես ինչ երազանքներ ես ունեցել։ Փոքր ժամանակ շատ երազանքներ եմ ունեցել, բայց ամենամեծ երազանքս, որ Հայաստանում շրջագայեմ և ծանոթանամ իմ երկրի ամեն քարութպին և մոտավորապես այն կատարվել է, ես շատ լավ շրջակայել եմ Հայաստանում իմ մասնագիտության հետ կապված։ Իսկ ամենաշատը քո սիրած ուտեստը ո՞րն է։ Ես շատ եմ սիրում ծովամթերք, սուշի և պիցա։ Իսկ ո՞ր երկինն է սիրում։ Իմ սիրած երկիրը Հայաստանն է, որտեղ այն իմ ծննդավայրն է, Երևանը, քաղաքը, բայց շատ երազում եմ նաև ուրիշ երկրներ էլ այցելել։ Իսկ քո սիրած գույնը։ Իմ ամենասիրելի գույնը կանաչն է, կապույտը և նարնջագույնը։ Իսկ ո՞ր եղանակն է սիրում։ Ես տարվա 4 եղանակներն էլ շատ եմ սիրում, բայց առանձնահատուկ երևի թե Գարնանվերջ և Ամառ։ Շնորհակալություն ձեզ հետ, է 3-րդ դասարանի Հայրապետյան Լիլին։